Մենք գիտենք, որ Հայաստանում կա այդ գեղեցիկ ավանդույթը կանաստոնը երկարացնելու և նշելու մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը։ Թեև պետք է նշեմ, որ Եվրամիությունում այս տոնը տոնում են մարտի 8-ից մինչև հաջորդ տարվա մարտի 7-ը, քանի որ Եվրամիության համար կանանց հավասար իրավունքներն ու հնարավորությունների ստեղծումը արժեքավոր են։ Մենք մեծապես համոզված ենք, որ կանանց առավել ուժեղ դարձնելն իսկապես իմաստ ունի։ Հայաստանի Հանրապետությունը այդ դեռ թաքնված չբացահայտված պոտենցիալը կարող է օգտագործել երկրի տնտեսական զարգացման նպատակով։